Սերժ Թանկյան, աշխարհահռչակ ռոք երաժիշտ։ Սերժ Թանկյանը աշխարհահռչակ երաժիշտ, System of a Down-ի մեներգիչն է։ Wake up! Wake up! Drum rush and put a little makeup. Had the sense to fade away. Բայց առաջին հերթին իր հայկական արմատներով հպարտ մարդ։ Նա ծնվել է Բեյրութում, Հայոց ցեղասպանությունը վերապրածների ժառանգների ընտանիքում, այնուհետև տեղափոխվել Ամերիկա։ 20 տարեկանից սկսել է լրջորեն զբաղվել երաժշտությամբ և ելույթներ ունեցել հարյուրավոր բեմերում։ Նրա համար երաժշտությունը ոչ միայն արվեստ է, այլև պայքար ինքնության, պատմության և արդարության համար։ Արդարությունը բալանս է, այսինքն հավասարակշռություն է։ Ինձ արդարության դասը անշուշտ հայկական ցեղասպանության մերժման հարցով սկսավ, որ աշխարհի վրա այս ձևի անարդարություն կա նույնիսկ ժողովրդավար երկրների մեջ, ինձ համար արդարությունը եղավ իմ գրիչս։ Իմ ձայնը իմ զենքն է, ասում է նա, և այդ ձայնը տասնամյակներ շարունակ կանգնել է Հայաստանի, Արցախի ու հայության կողքին։ Այժմ կնոջ՝ Անժելայի և որդու Ռումիի հետ բնակվում է Լոս Անջելեսում և Օքլենդում։ Թանկյանը համոզված է, որ երաժշտությունը և առհասարակ մշակույթը մեծ ազդեցություն ունեն մարդու մտքի և ներաշխարհի վրա։ Բայց մշակույթը մեղմացնում է մարդուն, մշակույթը բարձրացնում է ոգին։